մի եթե ռումշմշի քաղաքաշարն է։ Եվ մենք այսօրվա մեր ուղությունը դեպի Իտալիա է։ Իտալիայի մայրաքաղաքը Ռոմն է, իսկ պետական լեզուն իտալերենն է։ Այս երկրի բնակչության 98%-ը կաթոլիկ է։ Իտալիայի տարածքի 88%-ը զբաղեցնում են լեռները, իսկ բնակչության 95%-ը իտալիացիներն են։ Իդեպ իտալերենում բոլոր բառերը վերջանում են ձայնավորով։ Հետաքրքիր է, Իտալիայում ներկայումս բնակվում է մոտ 3000 հայ։ Դե ինչ, եկեք ժամանակ չկորցնենք և ծանոթանանք Իտալիայի ամենամանկական և հետաքրքիր վայրերին։ Ընթերցանությամբ է զբաղված։ Արևիկ, ես հասկացա, որ աշխարհի ամենահետաքրքիր հեքիաթները գրել է Անդերսենը։ Բայց ի՞նչ կարմիր գլխարկից, որովհետև կարմիր գլխարկը գրել է Շառլ Պերոն։ Լավ, չեմ ասում, որ բոլորը, բայց ամենաիմաստուն ու բարի հեքիաթները գրել է Անդերսենը։ Ես եմ սիրում շատ նրա հեքիաթները, հատկապես այն հեքիաթները, որոնց հիման վրա մուլտֆիլմեր ու ֆիլմեր են նկարել։ Դե լավ, քանի որ խոսեցինք հեքիաթների մասին, առաջարկում եմ լսել մեր գեղեցկուհի Ալինային, նա մեզ կպատմի շատ գեղեցիկ հեքիաթ։ Բայց երեկո, ես այսօր պատմելու եմ Արև Աստղիկ ու Լուսիկ հեքիաթը։ Լինում է չի լինում երեք քույրիկներ։ Երեք քույրիկներն ունենում են երեք անուններ։ Ես մոռացել եմ այդ անունները։ Եկեք հիշենք այդ անունները։ Երեք քույրիկները մի անգամ գնում են անտառ մորի հավաքելու։ Նրանք մորի հավաքելիս տեսնում են, որ երկնքում անձրև է գալիս։ Նրանք մտնում են ծառի տակ, որպեսզի չթրջվեն։ Թփերի տակից դուրս է գալիս մի նապաստակ և ասում է. «Չվախենար, չվախենար, ես ձեզ կտանեմ բացատ, որպեսզի ձեր շորերը չորանան»։ Դա նապաստակը նրան ստանում է բացատ, որպեսզի երեխաների շորերը չորանա։ Երեք քույրիկների շորերը չորանում են։ Քույրիկները շատ են սիրում Արևիկ անունը և ավա քրոջ անունը դնում են Արևիկ։ Նրանք նորից շարունակում են իրենց ճանապարհը։ Ճանապարհը նրանք անտառը այնքան մեծ է լինում, որ նրանք կորցնում են իրենց ճանապարհը։ Միշտ քույրիկը շատ է վախենում և գոռում է. «Էյ, օգնեցեք, կորցրել եք մեր տուն տանող ճանապարհը»։ Հանկարծ այնտեղից դուրս է գալիս մի աղվես և ասում է. «Ես գիտեմ անտառի ամեն մի ձոր ու կածան, ես ձեզ ցույց կտամ ձեր ճանապարհը»։ Եվ խնդրում է Լուսնին, որպեսզի Լուսինը դուրս գա և լուսավորի ճանապարհը։ Լուսինը փայլում է երկնքում և լուսավորում է ճանապարհը։ Քույրիկները շատ են սիրում Լուսնին և միջնե քրոջ անունը դնում են Լուսիկ։ Աղվեսը շնորհավորում է այդ անունը և գնում է անտառ։ Նրանք շնորհակում են ճանապարհը, նորից են կորցնում ճանապարհը։
փոքրիկ քույրիկը շատ էր վախենում եւ ճչում էր. «Հեյ, օգնեցեք, կորցրել ենք տուն տանող ճանապարհը»։ Հանկարծ այդտեղից դուրս է գալիս մի բրթոտ արջ եւ փնփնթալով ասում է. «Ես ձեզ կօգնեմ» եւ խնդրում է աստղերին, որպեսզի աստղերը դուրս գան։ Աստղերը փայլում են երկնքում եւ լուսավորում են ճանապարհը։ Նրանք լուսավորում են ճանապարհը եւ քույրիկները շարունակում են ճանապարհը։ Նրանք երփասնում են տուն, մայրիկը բոլորին հերթով գրկում եւ համբուրում է։ Մայրիկը ասում է, որ նամակ գրեն եւ ուղարկեն անտարապահի միջոցով։ Քույրիկները նամակ են գրում եւ ուղարկում են անտարապահի միջոցով։ Անտարապահը ժողով է կազմակերպում եւ հավաքում է բոլոր կենթանիներին։ Անտարապահը կարդում է նամակը. «Բարև ձեզ, աղվեսիկ, նապաստակ եւ արջուկ, մենք միշտ կհիշենք ձեզ, արևիկ, աստղիկ ու լուսիկ», այսպես էլ ավարտվում է հեքիաթը։ Մենք իմանում ենք երեք քույրիկների անունները, կհանդիպենք։ Սիրելի ռուստադիտողներ, աղջիկներ, եկեք ողջունենք մեր այսօրվա հյուրին։ Բարի երեկո, մի քիչ կպատմես քո մասին։ Բարի երեկո, ես Նանան եմ, սովորում եմ Աշոտ Ուլյանի անվան համագերկու հիմնական դպրոցի 7-րդ Բ դասարանում։ Նանա, իսկ որ տարիքից ես սկսել ստեղծագործել։ Սկսել եմ ստեղծագործել 9 տարեկանից։ Հիմնականում, երբ մեր ուսուցչուհին մեզ ակրոստիկոսներ էր հանձնարարում գրել, ես շատ մեծ հաճույքով ստեղծագործում էի, եւ հենց այդտեղից էլ ինձ մոտ սերը առաջացել ստեղծագործելու նկատմամբ։ Բայց ստեղծագործելուց էլ ինչով ես ինձ զբաղվել։ Հաճախում եմ բալի խմբակ, ինչպես նաեւ Թումո ստեղծարար տեխնոլոգիական կենտրոն։ Խորհուրդ կտամ իմ բոլոր հասակակիցներին նույնպես հաճախել այնտեղ, քանի որ մեր առօրյան այնտեղ շատ հետաքրքիր է անցնում, ինչպես նաև շատ եմ սիրում նկարել և դիտել տարբեր ֆիլմեր։ Նանա, ինչ է քեզ պետք ստեղծագործելու համար։ Ստեղծագործելու համար ինձ պետք է առաջին հերթին լավ տրամադրություն, և նշեմ, որ հիմնականում իմ հարազատների ծննդյան տարեդարձներին եմ ստեղծագործում։ Այդ պատճառով են ես աշխատում եմ նրանց լավ հատկանիշները ամփոփել մեր բանաստեղծության մեջ։ Քո առաջին բանաստեղծությունը ումեր նվիրված կամ ինչի մասին էր։ Իմ առաջին բանաստեղծությունը նվիրված է մայրիկիս։ Ես պատահաբար մի այսպիսի կայք տեսա, որը կոչվում է Մոցարտ գետը, և այդտեղ կար մի այսպիսի պիտակ, ինչպես գրել բանաստեղծություն մայրիկի մասին։ Այդտեղից էլ գրեցի իմ առաջին բանաստեղծությունը։ Նանա, կարող ես հեռուստադիտողների համար կարդալ քո բանաստեղծություններից։ Իհարկե, «Եղեցիկ ես ու բարի, հեքիաթային մի փերի, դեշտակն ես դու իմ կյանքի, ամենագետ ուսուցչուհի, ծով կանցնեմ ես քեզ համար, մայրին բարի և հոգատար, սիրում եմ ես քեզ աշխարհի չափ, իմ պահապան դեշտակ, ինչ որ ասես կանեմ քեզ համար, նույնիսկ կանցնեմ ծով անծայր, դու միակ վարդն ես առանց փշերի, մայրին հոգատար, համես և բարի»։ Նանա, հրաշալի ստեղծագործել ես և հրաշալի արտասանում ես։ Շնորհակալ եմ, արևիկ։ Սիրելի հեռուստադիտող, ցանկանում եմ նաև իմ ստեղծագործություններից ընդերցել մի քանիսը։ Շուշի, Շուշի, գեղեցիկ մի քաղաք, Շուշի, մի աննման հմայք, Շուշի, դու բերդ մի հայրենի, Շուշի, չքնաղ գեղեցկուհի, Շուշի, դու մի բերդաքաղաք, Շուշի, դու մի ասպար հմայք, Շուշի, անուն հաղթանակի, Շուշի, քեզ չենք տա ուրիշի։ Հայրենի բնություն։ Բնություն իմ հայրենի, ներբերյան ես ու սքանչելի, ուրախություն ես մեզ պարգևում, թարմության բույրն է քո գրկում մենք զգում, յուրաքանչյուր հայ քեզ է գովերգում, ու երկեր են քեզ նրանք նվիրում, նորից ու նորից քեզ բարաբանում»։ Եվ իմ վերջին ստեղծագործությունը. Հայրենիք. Հողն ես դու իմ հայրենի, Արցախն ես մեր սքանչելի, յուրաքանչյուր հայ քեզ նով է ապրում, րոպե առ րոպե քեզ ավելի սիրում, երգում են քեզ բարաբանում, նկարներում քեզ պատկերում, ինչպես կապրեինք մենք առանց Արցախ, քո զավակն եմ ես Ղարաբաղ։ Շատ շնորհակալ ենք, Նանա, որ այսօր եկար մեր տաղավա և ներկայացրեցիր քո հրաշալի ու գեղեցիկ ստեղծագործությունները։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ ինձ այստեղ հրավիրելու համար։ Իսկ այս պահին եկեք տեղափոխվենք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոն և տեսնենք, թե ինչով են զբաղված մեր ընկերները։ Սիրելի հեռուստադիտող, այս պահին մենք գտնվում ենք Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում Գոբելե խմբակում։ Եկեք այցելենք և տեսնենք մեր ընկերները ինչով են զբաղվում։ Բարև, աղջիկներ։ Բարև։ Կներկայանաս։ Իմ անունը Արևիկ է։ Քանի տարի է, որ հաճախում ես այս խմբակ։ Ես հաճախում եմ սեպտեմբերի 1-ից։ Կներկայացնես քո գործը։ Ապրես։ Շնորհակալություն։ I'm like, oh.
Բարև, կներկայանաս։ Այո, ես Ռոզան եմ։ Քանի տարի է, որ հաճախում ես այս խմբակ։ 3 տարի։ Իսկ կներկայացնես քո գործը։ Ես անում եմ ջրահարս իմ մայրիկի համար։ Շատ եմ սիրում քո մայրիկին։ Այո։ Շնորհակալություն։ Բարև, կներկայանաս։ Այո, իմ անունն է Մելինե։ Սեպտեմբերի 5-ից եմ ես հաճախում գովել եմ խմբակը, ես շատ ուրախ եմ, որ հաճախում եմ այս խմբակ։ Շատ է դուր գալիս այս խմբակը, մենք այստեղ պատրաստում ենք իրեր և նվիրում մեր մայրիկներին, հայրիկներին և բոլորին։ Կներկայացնես ինչ ես պատրաստում։ Ես պատրաստում եմ ձկնիկ իմ մայրիկիս համար։ Ասքան այսօրվա համար, կհանդիպենք։ Սիրելի հերոստատող, մենք գտնվում ենք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի փորագրություն փայտի վրա խմբակում։ Դե եկեք ներս մտնենք, տեսնենք տղաները ինչով են զբաղվում։ Ողջույն տղաներ։ Կներկայանաս։ Արտիշան Մարտ։ Քանի տարի է, որ այստեղ հաճախում ես։ 4 տարիս է, որ հաճախում եմ այս խմբակ։ Ես շատ եմ սիրում այս խմբակը և սպասում եմ, որ պիտի ամեն օր գամ այս խմբակ։ Կներկայացնես քո գործը։ Այո։ Ես փորագրում եմ տատիկ, պապիկ և Գանձասար։ Բարև, կներկայանաս։ Արման Հայաբեդյան։ Քանի տարի է, որ այստեղ հաճախում ես։ 3 տարի։ Սիրո՞ւմ ես հաճախում այս խմբակը։ Այո։ Կներկայացնես քո պատրաստած աշխատանքը։ Սա ուզում եմ։ Ողջույն, կներկայանաս։ Այո, ես Սևակ Պետրոսյանն եմ։ Քանի տարի է, որ այս խմբակը հաճախում ես։ Ես հաճախում եմ 2 տարի։ Ես անհամբեր սպասում եմ, թե երբ կլինի մեր հաջորդ պարապմունքը։ Կներկայացնես քո պատրաստած աշխատանքը։ Ես պատրաստում եմ, մենք ենք մեր սարեր, հուշարձանը և Մասիս և Արարատ սարերի հետ։ Ողջույն, կներկայանաս։ Ողջույն, ես Զորիկն եմ։ Քանի տարի է, որ այս խմբակը հաճախում ես։ Ես հաճախում եմ 6-րդ տարին, ավարտում եմ այս խմբակը, կարոտելու եմ շատ ուսուցիչներին այս գործերին, սա իմ ավարտական գործն է։ Այսքանը, կհանդիպենք։ Արևիկ, ինչով ես զբաղված։ Աղջիկներ, տեսեք, սկզբից գծում ենք 5 գիծ, իսկ հետո գրում ենք սոլի բանալին։ Հասմիկ, այդ ինչ ես անում, նույնիսկ կոմպոզիտորները, նոտաները գրում է մատիտով։ Հասկացա, բայց հետաքրքիր է, ինչու է հենց կոչում սոլի բանալին։ Որովհետև այն գրվում է սոլ նոտայի տողի վրա։
Սոլիբանալին այնքան դժվար է գրում, որ միանգամից ոչ ոք չի կարող գրել։ Այո, շատ դժվար է, բայց ես միանգամ էլ ցույց կտամ։ Դե եթե սովորեցիք, անցանք առաջ։ Դո նոտ անգրվում է օժանդակ գծի վրա, ռե նոտ անգրվում է առաջին տողի տակ, իսկ մի նոտ անգրվում է առաջին տողի վրա։ Այո, ֆա նոտ անգրվում է առաջին եւ երկրորդ տողերի միջև։ Արդեն կարծում եմ պարզ, երկրորդ եւ երրորդ տողերի միջև սոլ նոտ անգրվում է, հետո լյար եւ վերջում սին գրվում է երրորդ տողի վրա։ Աղջիկներ, իսկ դու գիտեք թե ով է ստեղծել նոտաները։ Կարծում եմ ժամանակն է հարցնել մեր ամենագիտիկ ընկերոջը, Արինա, ով է ստեղծել նոտաները։ Ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտող երեխաներ, նոտա լատիներեն նոտա նշան, նշագրման նիշքը, որի միջոցով գրառվում է երաժշտությունը, նոտաների ձևափոխությունը և պատկերները նաև մյուս նշանների հետ համադրումը թույլ են տալիս բնութագրել երաժշտության բարձրությունը, տևողությունը, ինչպես նաև մյուս ձայների հետ նրանց կատարման հերթականությունը։ Նոտաները 7 են. Դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի։ Նոտաների անունները 11-րդ դարում գործածության մեջ է մտցրել եկեղեցական Գվիդ Արեցոն, վերցնելով Հովանես Մկրտչին ուղված աղոթքի առաջին վանկերը։ Աղոթքը վերաբերում է ձայնին հայերեն թարգմանությամբ. «Տուր մեզ մաքուր շուրթեր, Սուրբ Հովանես, որպեսզի կարողանանք մեր ձայնի ամբողջ ուժգնությամբ վկայել քո կատարած հրաշքների մասին»։ 17-րդ դարում առաջին 8 նոտան փոխարինվել է ավելի բարեհնչուն դո նոտայով, վերանվանելով Աստծո դմինուս լատիներեն անվան առաջին հնչուններից, իսկ սի նոտան աղոթքի վերջին երկու բառերի սկզբնատառերով է։ Գվիդոտ Արեցոն նոտայի բարձրության համար օգտագործում էր ձախ ձեռքը, յուրաքանչյուր մատի ծայրն ու հոդերը համապատասխանում էին որոշակի հնչումների։ Դա թույլ էր տալիս, որ ցույց տա երգչախմբին, թե որ նոտան է հարկավոր երգել։ Նոտա տերմինն օգտագործվում է մատնանշելու համար ձայնով պայմանավորված նշանը և վերաբերում է միայն մի գրաֆիկական նշանի։ Դո ձայնն ընկալվում է լսելով ձայնը կոնկրետ հաճախականությամբ, իսկ դո նոտան նշան է, որն արտահայտում է դրա բարձրության ու երկարությունը։ Երեխաներ, կան նաև մաքուր նոտաներ՝ դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, բայց կան նաև ածանցավոր նոտաներ։ Այս նշանները կարող են լինել յուրաքանչյուր գծի սկզբում, որոնք նշում են, որ նոտան իջած կամ բարձրացած է կես տոնով։ Նոտայի միջի գույնը սև կամ սպիտակ, պոչիկներ և դրոշակներ։ Հիմնականում նոտաները լինում են ամբողջ կլոր առանց ներկելու, նրա կեսը կես նոտա, սպիտակ պոչիկով, քառորդ սև, այսինքն ներկած և պոչիկ, 8-րդ սև պոչկով և մի հատ դրոշակով, 16-րդական սև պոչկով և 2 դրոշակով, 32-րդական սև պոչկով և 3 պոչկով, և այսպես շարունակ։ Շատ ավելի քիչ են օգտագործվում փոքր տևողություններ ունեցող նոտաները և ավելի մեծ տևողություններ ունեցողները։ Երաժշտության ուժեղ և թույլ մասերն անջատվում են տակտերով։ Այսօրվա համար այսքանը, սիրելի երեխաներ, ձեզ հետ էր Արինան, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Դեն, սիրելի հեռուստատեսող, այսօրվա մուշմուշիկը մոտեցավ ավարտին։ Եկեք վերջում չմոռանանք շնորհակալություն հայտնել մեր լավ բարեկամ և հավանավոր մուլտերի աշխարհ մանկական սրճարանին։ Ինչպես միշտ ձեզ համար սիրով աշխատեցին Անին, Հասմիկը, Աննան, Արևիկը, բարի գիշեր։ Նոր շունչ, նոր դիզայն, նոր մոտեցում։ Մուլտերի աշխարհ մանկական սրճարանը իր հյուրընկալ և ուրախարկի ներքո հրավիրում է անցկացնել ձեր փոքրիկների կյանքի ամենակարևոր իրադարձությունները։ Մեզ մոտ դուք կարող եք համատեղել ձեր և ձեր փոքրիկների ամենօրյա հանգիստը։ Ձեզ սպասվում է մեծանակնկալ։ Շաբաթը մեկ օր մեզ կայցելեն ամենատարբեր և սիրված մուլտերոսները։ Սիրով սպասում ենք ձեզ։